Խոսել եմ հորս Արմանգելուկա բացությամբ, ասում են, որ իրենք էլ են ցավում, չպիտի նման դեպք լիներ, իրենք էլ չգիտեին, Ադրբեջանը համաձայնություն էր տվել, որ հայրս պետք է անցներ, բայց դե խախտել է, իրենք էլ են ցավում այդ փաստի վերաբերյալ. Բավարարված եք այն պատասխանից, որ ստանում եք, ասպայցյան եք պատասխանատվություն են ստանցնել և նա ասում է, որ ծխավում են և երջ։ Նույն բանն էլ ես եմ ասել, որ առաջի պատասխանատուն հենց իրենք են, քանի որ իրենք են ստանձնել այդ պատասխանատվությունը, հորս անցկացնել անցակետով, անվնաս, բայց խախտել են իրենց խոստումը։ Վերջը տեսեք, ցավելը մի այլ բան, պատասխանատվությունից խուսափելը մեկ այլ բան։ Ձեզ կոնկրետ ինչ են ասել, խոսել են ձեր որ հետ, չեն խոսել այս երկու օրեր ընթացքում, նորություն ունեն, չունեն, որտեղ է գտնվում, հիվանդանոցում է, թե չեն տարել ընդհանրապես բան, Ադրբեջան այլ Արցախի օկուպացված տարածքներում է, որտեղ է, ինչ են ասում։ Ասում են, որ հուլիսի 29-ին երեկոյան այցելել են հայրիկիս, հիվանդանոցում է, դրանից հետո ոչ մի այցելություն չի եղել, ես էլ ասել եմ, որ իրենք հաղորդագրություն են տարածել կեղծ, որ հայրս կապել է ընտանիքի հետ, ասեցին, որ կջնջեն։ Միևնույն ժամանակ ասեցին, որ ձեր հայրն է մերժել, չի ցանկացել հաղորդագրություն գրել, ուղարկել ձեզ։ Ադրբեջանի կարմիր խաչից գնացել են տեսախցությամբ, չեն գնացել։ Հուլիսի 29-ին միայն, առ այսօր միայն այդ այցելությունն է եղել։ Տեսեք, ասում են խախտել է բանը, հա, Արցախում չկա մի դրամարդ, ըստ իրենց վերած վարկածի, որ պատերազմի մասնակից է, Արցախյա ազատամարտին է մասնակցել, չկա մի դրամարդ, որը կամ չկա մի ընտանիք, որտեղ չլինի մարդ, որը մասնակցել այդ պատերազմին, անգամ եթե չեն եղել մարտի դաշտում, ապա թիկունքում եղած մարդը ևս պատերազմի մասնակից է համարվում, այսինքն հետագայում բոլոր արցախցիների ճակատագիրն է։ Ես կարծում եմ, որ ոչ միայն արցախցիների, այլ նաև Հայաստանի Հանրապետության 90%-ը անհրաժեշտության դեպքում ինչպես յուրաքանչյուր արժանապատիվ ազգ անհրաժեշտության դեպքում պաշտպանում է իր այրենիքի սահմանները, և դա միջազգայինորեն արգելված չէ։ Եվ միայն նրա համար, որ մարդը կարող է իր սահմանները պաշտպանել, դատել, դա արդեն խախտում է։ Հայրս ոչ մի խախտում չի կատարել, և Ադրբեջանի կողմից ներկայացված բոլոր լուրերը ապատեղեկատվություն են, բոլորը կեղծ։ Վերա ջան, մի հարցիտակալիք ունեք, ումից եք ինչ ակնկալում այս պահին։ Արմին Խաչուզ, այս պահին ունեք որևէ ակնկալիք, որովհետև դուք մեկ ժամից ավելի այնտեղ էիք, ձեզ ինչ-որ սպառիչ պատճառ։ Այս պահի դրությամբ ակնկալիք Կարմիր Խաչից, որ պետք է վերադարձնեն հայրիկիս, այդպիսին բացարձակ չունեմ, ասում են, որ միայն իրանք կարող են տեսակցություններ կազմակերպել, այլևս ոչինչ։ Վերա ջան, դուք տեղյակ եք, որ ձեր պապայի անուն ազգանունով ուրիշ մարդու հետ շփոթել են ձեր պապային, ադրբեջանցիները։ Այս նկարը ցույց տվել եք Կարմիր Խաչին։ Չեմ տեսել ես դա։ Ուրեմն այս մարդը, որը իրենք սրա փոխարեն բռնել են ձեր պապային, զոհվածը, այս լուրը արժի որ տարածեք ու Կարմիր Խաչին ցույց տաք, որ ձեր պապան չի այդ մարդը։ Այս ձեր ընկերու հերախոսնա, չի հասցրել ձեզ ասի, մինչև դուք մտել եք։ Այո։ Իսկ ինֆորմացիան որտեղից է ճշտված, ով է ճշտել դա։ Վերջերս Արցախում էլ էր այդպիսի, վերջերս Արցախում ես էլ եմ լսել, որ էլի նման անուն ազգանունով մարդ կար, միգուցե շփոթել են, որովհետև չէր կարող դա իմ
հորը վերաբերվել։ Միևնույն ժամանակ խիստ կասկացում եմ, որ մյուս անձին ա վերաբերում, որովհետև թե Արցախում, թե Հայաստանում չեմ կարծում, որ նման մարդ կա, որ իրենց ներկայացրած կետերը կարող են անել։ Դա հայի տեսակը չէ, բայց որ իմ հայրը չէ, իմ հոր տեսակը չէ, դա հաստատ։ Եթե չեմ սխալվում, միջազգային դատարան է նաև հայց ներկայացված, եթե չեմ սխալվում, ի՞նչ է կարողանալ բոլոր պրոցեսներից, կամ գուցե կա որևէ կարիք, որից դեռ հույս ունեք։ Գիտեք, իմ ակնկալիքը ձեզ զանից յուրաքանչյուրից դա, եթե իմ հայրենակիցները, իմ ընկերները, իմ բարեկամները, բոլորը միասնական պայքար են, որ մեր հայ ազգի նկատմամբ այլևս այդպիսի քայլեր չձեռնարկվի, ապա եւ հայրս կվերադառնա, եւ էլ նման դեպքեր չի լինի։ Ակնկալիքս յուրաքանչյուրից դա։ Վերջին անգամ ձեր հայրը երբ է եկել Հայաստան, Արցախից բլոկադայից հետո, հա, դեկտեմբերի 12-ից հետո նա բլոկադայից հետո նոյեմբերի 12-ին ծննդյանս օրը եկել էր Ջերմուկ ծննդի շնորհավորել։ Առաջ, այսինքն։ Բլոկադայից առաջ։ Առաջ էր, չէ, հա, առաջ էր։ Բլոկադայից հետո չէ եկել։ Բլոկադայից հետո իմ ընտանիքի ոչ մի անդամ չի հատել անցագետը։ Դեք նկարացնում էին, որ ինքը այնտեղ Ադրբեջանում հոսպիտալում է, թե չեմ սխալվում, հիվանդանոցում է, ինչ է կարծում, պատշաճ բուժողություն կա։ Իսկ միգուցե դուք ինքներդ պատասխանեք ձեր տված հարցին, ես չգիտեմ, դուք ինչ ակնկալիք ունեք ադրբեջանցուց, նույնքան էլ ես չեմ կարող իմանալ։ Հրաջան, տեսեք, բացի տարմի խաչից կամ միջազգային այլ կազմակերպություններից, որոնց ներկայացությունները Հայաստանում կան, Հայաստանը նաև պետություն է և ունի կառավարություն, ունի ազգային ժողով, դուք պատրաստվում եք ինչ-որ քայլեր ձեռնարկել հաստին իշխանություններին, որովհետև եթե եղել է առաջին միջադեպը, չի բացառում նաև, որ էլի լինեն այսպիսի դեպքեր։ Դուք եթե ձեր ասածի նմանը, հա, իրենք ասում են սավում են, այսինքն դուրս է գալիս, որ իրենք այլևս ոչինչ չեն կարող անել, դուք այդպես եք հասկացել, թե ձեզ նաև հույսեր տվել են։ Վերադարձի հետ կապված ոչ մի հույս չունեմ, կապված կարմիր խաչի հետ։ Կառավարությունից մեկ։ Ես չգիտեմ, ես ասում եմ, ունեմ հույս յուրաքանչյուրից հետ, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացուց։ Ես լիահույս եմ, որին բոլոր հայրենակիցները պետք է միասին այս հարցին լուծում տալ, քանի այնտեղ իմ հայրը չէ, ձեր յուրաքանչյուրի արժանապատվությունն է, և միայն վերագրել նրան որպես իմ հայ, դա ճիշտ չի լինի։ Այնտեղ Հայաստանի Հանրապետությունն է, այնտեղ Արցախն է, այնտեղ դուք եք։ Ում է ձեր ուսեցիք այստեղ, ով էր ձեզ ընդունել, ճանաչում եք ինձ։ Կազմակերպության ղեկավարին անունը չեմ հիշում, որովհետև ղեկավարն է, հա, որովհետև իրականում այնքան վատ վիճակում եմ, որ հաստատ անուն հիշել չէի կարող։